Մանվելյան, ՀայԱքվեն եւս գտնվում է դատարանի բակում իր աջակցությունը հայտնելու ամենայն հայոց կաթողիկոսին եւ բոլոր այն հոգեւորականներին, որոնք այս պահին գտնվում են դատարանում, մեղադրյալի աթոռին են հայտնվել։ Դուք այն ամենը, ինչ տեղի է ունենում հոգեւոր դասի, վեհափառ հայրապետի շուրջ, ինչպես եք գնահատում եւ արդյոք ձեզ համար դատապարտելի է այս ամենը։ Չէ, միանշանակ դատապարտել է, ՀայԱքվեն պաշտոնապես հանդես եկել հայտարարությամբ եւ դատապարտելով այն ամենը, ինչ տեղի ունենում, եւ միաժամանակ շատ լավ հասկանալով, որ այս գործընթացի նպատակն ընդհանուր առմամբ հայ եկեղեցին վարկաբեկելը։ Եւ վարկաբեկման այս գործընթացը ցավոք սրտի արդեն 1 տարի է, անցյալ տարի մոտավորապես մայիսին դրա սկիզբը դրվեց եւ մինչեւ հիմա շարունակվում է։ Ու քանի որ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին մեր ինքնության հիմնաքարն է, հետեւաբար սա էլ հանգեցրել է նրան, որ այս գործընթացը շարունակական։ Իսկն ամեն գնով վարկաբեկել եկեղեցին, ամեն գնով թուլացնել մեր ինքնությունը, մեր հայկական լինելու կարևորագույն գործընթացը։ Պարոն Մանվելյան, մենք հենց հիմա տեղեկացանք, որ դատավորը ինքնաբացարկ է ներկայացրել։ Ինչպես եք սա գնահատում եւ ինչի մասին է սա հուշում, ինչ է խոսում։ Նայեք, դատավորը ինքնաբացարկ իհարկե իր մեջ դրական է, որտեղ դատավորը դրանով փորձում է մեսիջ ուղարկել, որ ինքը չի պատրաստվում ամենայն հայոց կաթողիկոսին դատել կամ ինչ որ դատական գործընթաց նրա դեմ քննարկել։ Բայց սա չի նշանակում, ես համոզված եմ, որ գործը կանենք գտնեն այլ դատավորի, որը լինելով կապված գործող ռեժիմի հետ եւ նրա պարագլխի հետ, կփորձի այս ամենը արդեն անել նենց, ոնց որ այսօրվա ռեժիմն է ցանկանում, ըստ նրա քմահաճույքների։ Ինչի է հանգեցնելու այս ամենը, ի վերջո ինչ ավարտ է ունենալու։ Իշխանությունը պահանջում է, որ վեհափառ հայրապետը պետք է հանգստի կոչվի, ինքնակամ հեռանա, վեհափառ հայրապետի աջակիցներն էլ, հավատավոր ժողովուրդն էլ իրենց պաշտպանությունն է, իրենց աջակցությունն է հայտնում վեհափառ հայրապետին։ Ինչպես է։ Նայեք, այստեղ էս կարևոր հարց է, որտեղ շատերն են հարցնում, էլի, սկսելով այս արշավը եկեղեցու ամենայն հայոց կաթողիկոսի դեմ, ինչ նպատակ է հետապնդում գործող ռեժիմը։ Իր նպատակը մեկն է, հատկապես ընտրություններից առաջ, այսպես կոչված հակաեկեղեցական բոլոր ուժերին համախմբել, մոբիլիզացնել։ Գաղտնիք չէ, որ Հայաստանը մեծ թվով, այսինքն 100 հազարների հասնող եւ անցնող, այսպես կոչված աղանդավորներ կան եւ նրանց հարող մարդիկ, որոնք ատելով ատում են թե եկեղեցին, թե հայոց հայրապետին, հետեւաբար նրանց դեմ սկսել պատերազմ, այսինքն սկսելով եկեղեցու դեմ պատերազմ, ինքը համախմբում է իր ընտրազանգվածը։ Եվ այդ ընտրազանգվածին համախմբելու գործընթացն էլ նա իրականացնում է եկեղեցու։ Երկրորդը սա նաև դրսի պահանջն է։ Թուրքիա եւ Ադրբեջանի։ Իզուր չէ, որ երկուսն էլ ակտիվ կերպով այս գործընթացը աջակցում են։ Սա մի քանի խնդիրներ, եւ որպես հայկական ինքնության հիմնասյուն հանդիսացող, եւ որպես Սփյուռքի հետ մեծ կապեր ունեցող, որտեղ թուրքերն ադրբեջանցիները անդադ տանում են այն նարրատիվը, որ իբր թե Սփյուռքի առկայությունն է մեր պրոբլեմները։ Չլիներ Սփյուռքը, իբր թե մենք խաղաղության մեջ կապրեինք կամ չէինք դիմադրի սրանց, ինչը կեղծ է, բայց նորից Սփյուռքի հետ աշխատանքի հիմքում ընկած է հենց ամենայն հայոց կաթողիկոսը եւ եկեղեցին, որտեղ եկեղեցին համահայկական է, ինքը հայաստանյան չէ։ Սա է խնդիրները։